Այսօր մեր նյութը մի հետաքրքիր պատմություն է, որը թերևս շատերս գիտենք, սակայն մանրամասների մեջ թերևս չենք էլ խորացել։ Եվ նյութը, որ պետք է տեսնենք այս եղելության մեջ, վրեժխնդրության կերպը և ձևն է։ Պետք է տեսնենք թագավորին, որը որ երկու թագավորների պետք է տեսնենք պատմության մեջ, որոնք որ բոլոր հնարավորություններն ունեցել են և մեկը փորձել է վրեժխնդիր լինել հանիրավի, իսկ մյուսն էլ, որ վրեժխնդրություն պետք է ունենար, սակայն վրեժխնդիր չի եղել։ Ինչևէ, Քրիստոսից մոտավորապես մեր Տիրոջ ծնունդից 1000 տարի առաջ եղող դեպքեր են։ Երբ որ հրեա ազգը խնդրեց թագավոր և Աստված նրան թագավոր տվեց Սավուղին, սակայն Սավուղը չմնաց Տիրոջ ճանապարհի մեջ, նա Տիրոջ խոսքը ժխտելով, ընդդիմանալով այնպիսի քայլեր ձեռնարկեց, որ հրեա ամբողջ ազգը խառնվում էր հեթանոս ազգերի հետ և ինչպես մարգարեի շուրթերով ասում է, այլևս Սավուղը հաճելի չէր Աստծուն։ Եվ Աստված ընտրել էր Դավթին, Դավիթ մարգարեին, որը որ պատանի հասակում արդեն իսկ Գողիաթին հաղթելով թագավորի պալատի մեջ իր տեղը ունեցավ և երբ որ չար հոգին, ինչպես Աստվածաշունչը մեզ ասում է, թագավորին հալածում էր, Դավիթը իր տավիղով, իր քնարով հանգստացնում էր թագավորին, հանգստացնում էր թագավորի ակամա բռնկումները չար հոգուց։ Եվ երբ որ Դավիթը Գողիաթին սպանեց, և հրեա ժողովուրդը սկսեց երգել, թե Սավուղը 1000-ի սպանեց, բայց Դավիթը 10,000-ի, Սավուղի սրտի մեջ նախանձ ընկավ, կամ ավելի շուտ Սավուղի սրտի մեջ վրեժխնդրություն ընկավ։ Եթե նայենք, մարդկային է, որ Սավուղի սրտի մեջ վրեժխնդրություն ընկնի, որովհետև երբ որ չեն գովում քեզ, այլ կարծես թե գովում են ուրիշին, մարդկային տկար բնությունը, ում որ գովում են, փոխանակ քեզ գովալու, նրա հանդեպ վրեժխնդրությամբ, նախանձով, ատելությամբ է լցվում։ Նույն կերպ էլ Սավուղը Դավթի հանդեպ լցվեց ատելությամբ, նախանձով և վրեժխնդրությամբ։ Եվ երբ որ Դավիթը մի անգամ իրեն նորից այդ տավիղ նվագելով հանգստացնում էր Սավուղին, Սավուղը վերցրեց իր նիզակը և 2 անգամ շպրտեց Դավթի վրա։ Աստծո պահպանությամբ, ուրեմն Դավիթը ողջ մնաց, նիզակը շեղ գնաց, և ուրեմն այսպիսով Դավիթը փախավ թագավորի մոտից։ Հանիրավի վրեժխնդրություն էր ուզում թագավորը Դավթից։ Եվ Դավիթը փախավ թագավորի մոտից, և թագավորի փոքր կրտսեր զավակը Հովնաթանը օրեր հետո, ամիսներ հետո թագավորի սիրտը նորից փափկեցնելով Դավթի հանդեպ, Դավիթին նորից բերեց պալատ, սակայն Սավուղը խստասիրտ էր և նորից փորձեց սպանել Դավթին, և Դավիթը ողջ մնաց, քանի որ գիտեր, որ Դավիթը կարծես թե պետք է լինի իր փոխարեն թագավոր և Աստծո օրհնությունը վերցրված է իր ազգատոհմի վրայից։ Այս էլ էր պատճառ, որ ցանկանում էր Դավթին սպանելու և ինչը որ մենք տեսել ենք պատմության մեջ սովորական կարծես թե երևույթ էր, երբ որ նույնիսկ հարազատներն էին իրար սպանում, որպեսզի գահի տեր դառնան։ Ուրեմն Սավուղն էլ պիտի սպաներ, ցանկություն պիտի ունենար։ Սակայն այս ամենով հանդերձ, եթե մենք տեսնում ենք Դավթին, որը որ ինչ-որ չափով առաքինության օրինակ է մեզ համար, ապա Դավիթը, որը որ ուներ բոլոր իրավունքները, որպեսզի վրեժխնդիր լինի Սավուղից, սակայն վրեժխնդրության չի գնում։ Եվ նրա հիմնական վրեժխնդրության չգնալու պատճառը որն էր, որ ասում է չկա մեկը, որ Աստծո օծյալի վրա ձեռք բարձրացնի և կարողանա դրանից հետո կենդանի մնա, իսկ թագավորները օծվում էին և Աստծո օծյալներ էին համարվում։ Նույնիսկ երբ որ մի անգամ
Սավուղը Դավթի ձեռքերի մեջ էր, արդեն Սավուղը հասել էր այն աստիճանի, որ մարդիկ էր դրել եւ ամեն նորալուսնի, ամեն լիալուսնի ժամանակ, չէ՞ որ լիալուսնի ժամանակ լուսավոր է լինում եւ մարդիկ կարող էին փնտրել Դավթին, փնտրում էին նրան, որպեսզի սպանեին։ Եվ Դավիթը ստիպված եղավ իր ընտանիքով փախնել այլ ազգիների մոտ, որպեսզի թագավորի հանիրավի վրեժխնդրությունից զերծ մնա ինքը եւ իր ընտանիքը։ Եվ մի անգամ իրեն լուր տվեցին, որ թագավորը քեզ փնտրելու ճանապարհին այսինչ քարայրի մեջ է հանգրվանում։ Եվ Դավիթը տեսավ, որ եկավ այդ քարայր իր զինվորների հետ, տեսավ թագավորը քնած են նրա պահապանները, զինվորները, եւ ընդամենը կարծես թե թագավորն իր ձեռքերի մեջ էր եւ ինքը կարող էր վրեժխնդիր լինել, ընդամենը նրա թիկնոցի մի ծայրը կտրեց, որպեսզի թագավորը տեսնի, որ ինքը Դավթի ձեռքին էր եւ Դավիթը ոչինչ չարեց, Աստված իրեն կարծես թե մատնել էր։ Եվ երբ որ որոշակի տարածություն է գնում, արթնացնում է Սավուղին եւ ասում է դու իմ ձեռքում ես, բայց ես քո հանդեպ չարը չեմ մտածում։ Մարդը գործնականորեն ցույց տվեց, որ ինքը թագավորի համար հանդեպ չարը չի մտածում եւ թագավորի այս հալածանքները անիրավացի էին։ Երկրորդ անգամ էլ երբ որ նմանատիպ դեպք տեղի ունեցավ, նորից թագավորը Դավթի ձեռքերի մեջ էր, Դավիթը թագավորի նիզակն է վերցնում եւ թագավորի ոսկյա կուժը, որից որ ինքը ջուր էր խմում, եւ թագավորին նորից ապացուցում է, որ ինքը չէ որ պիտի սպանի թագավորին եւ հետեւյալն է ասում. վրեժխնդրությունը թողնելով Աստծուն, որովհետեւ երբ որ ասում է Աստծուց երկյուղ կրելով, Աստծու երկյուղը իր սրտի մեջ, երբ որ ասում են արի սպանենք, իր զինվորներն ասում են չէ որ ինքը քո ձեռքերի մեջն է, արի սպանենք, ասում է ոչ ոք չի կարող Աստծո օծյալին վրա ձեռք բարձրացնի եւ պատասխան տա։ Աստծո օծյալի գործը Աստծունն է, եւ եթե Աստծուն հաճելի է, կամ պատերազմի ժամանակ Սավուղը կմահանա, եթե այդպես է պետք, կամ էլ իր օրերը լրացնելով այդպես կմահանա։ Եվ հույսը դնելով Աստծո վրա, Դավիթ իր ընթացքը ապրելով, ինչ է լինում Սավուղի հետ, ինչպես է Աստված գործում այս դեպքում։ Այլևս իր օրհնությունը Սավուղից եւ նրա ժողովրդից, նրա հետևորդներից վերցրված էր։ Եվ պատերազմի ժամանակ այլազգիները հաղթում են եւ Սավուղը, որպեսի ինքը չընկնի այլազգիների ձեռը, ինքը վիրավորված է լինում մահացու, իր սուրը դնում, իր նիզակակրին ասում է, որ ինձ հարվածիր եւ սպանիր։ Եվ տեսնում ենք այն մարդկանց մեջ Աստծո հանդեպ երկյուղը այնքան շատ էր, որ նիզակակիրն էլ ասում է չեմ կարող ես ձեռք բարձրացնեմ իմ թագավորի վրա, հետո Աստծուց պատիժ չստանամ։ Եվ թագավորը իր սուրը դնում է եւ ինքը ինքնասպան է լինում, պարկում է իր սուրի վրա եւ նիզակակիրն է տեսնելով ինքն էլ այդ սուրի վրա է պարկում եւ երկուսն էլ մահանում են։ Սակայն սա տեսանք Աստծո լուծումը այն մարդու հանդեպ, որը որ իր օրենքից շեղվել էր, իրեն հակառակ էր գնում եւ մոռացել էր իրեն, որից որ կարծես թե մարդիկ պետք է վրեժխնդիր լինեն, բայց քանի որ ինքը Աստծո օծյալն էր, այսպես ասենք, Աստծո պաշտոնյան, ուրեմն վրեժխնդրությունը եւ այլն Աստծո գործն էր։ Ինչպես է իրեն պահում Դավիթը։ Երբ որ մի այլազգի գալիս է, չէ, Դավիթի հետևից էր ընկած, Դավիթը պետք է թագավոր դառնա, մարդկային մտածելակերպ, գնամ ես լավ լուրը հայտնեմ Դավիթին, որ թագավորը մեռել է, կեցե նոր թագավորը, չէ։ Երբ որ հայտնում է Դավթին եւ փորձում է ել ավելի, այսպես ասած, իր հայտնածը ծանր ցույց տա, ասում է, որ ինքը խփեց եւ ինքը սպանեց թագավորին։ Եվ Դավիթը այդ մարդուն, որը որ սպանել էր թագավորին, այդ մարդուն մահվան է դատապարտում։ Մահվան այս եւ սկսում է սուկ պահել թագավորի համար։ Սուկ պահելուց բացի, որպեսզի մենք տեսնենք, որ Դավթի ապրումը, սքալը թագավորին իրոք ճիշտ է, մեզ համար ոչ թե ձևական ինչ-որ սուկ է, մեզ համար գալիս է այն երկար բանաստեղծական ողբերգական երգը, որ Աստվածաշնչի մեջ Դավթի ստեղծագործությունն է, որը որ նվիրված է հենց Սավուղի մահվան առթիվ, այսինքն նրա սքալը իրոք կենթանի սուք էր։ Սա առ այս Դավիթ թագավորը որպես հալածական, որը որ կարող էր վրեժ լուծել, սակայն Աստծուց երկյուղ ունենալը բացի Աստծուն հավատալով, Աստծուն վստահելով, կար եւ մնում էր սпасելով Աստծու գործելուն,
Էս։ Մի այլ դրվագ նաև նորից Դավիթ թագավորի կյանքից։ Երբ որ հետաքրքիր դեպքեր են տեղ ունենում այս 5 կտակարանում։ Դավիթը շատ կանայք ուներ։ Այս կանանց հետ էլ շատ որդիներ, որոնք որ հորից մեկ էին, մորից տարբեր։ Կար Աբիսողոմը, որը որ Թամար անունով մի քույր ուներ, որոնք որ նույն մորից էին, այսպես ասենք, եւ կար Ամոնը, որը որ մեկ այլ կնոջից էր Դավիթի։ Եվ Ամոնը կրքով, պիղծ կրքով վարվում է Թամարի հանդեպ, չգիտեմ ինչ ոնց եւ այլն, եւ բռնությամբ տիրանում Թամարին։ Այսինքն Աբիսողոմի քրոջը ըստ 5 կտակարանի նա Ամոնը պետք է մահվան դատապարտվեր։ Այո, պետք է մահվան դատապարտվեր։ Կամ էլ պիտի ամուսնանար Թամարի հետ, բայց ինչպես որ մարդկային բնությանն է հատուկ, իր կիրքը բավարարելուց հետո Թամարը իր աշկին արդեն ցանկալի չէր երևում։ Եվ ուրեմն 3 տարի Ամոնը այսպես ասած խաղացնում էր, թե կամուսնանա, թե չի ամուսնանա, թե կամուսնանա, թե չի ամուսնանա, եւ մի օր էլ Աբիսողոմը, երբ որ մեծ տոն էր, ուրեմն հին ժամանակներում, այդ ժամանակներում ոչխարների խուզելը մեծ տոնակատարություն էր, մանավանդ այդպիսի ցեղերի մոտ, ինչպես հերիական ցեղերն էին, որոնց մեծամասամբ գործը ոչխարներ պահելն էր անապատի մեջ։ Ուրեմն ոչխարների խուզելու ժամանակ Աբիսողոմը տոն է կատարում եւ հրավիրում է Ամոնին։ Սա գալիս է եւ իր մարդկանց հրամայում է, որպեսզի սպանեն։ Եվ կարծես թե վրեժխնդրությունը լուծված էր։ Սակայն վրեժխնդրությունը մի կողմից եթե ճակերտավոր կերպով լուծված էր, մյուս կողմից էլ եղբայրասպանություն էր կատարվել։ Եվ մարդը, որը որ կարելի էր դատաստան կանչել, դատ կանչել եւ այդ ամենով թագավորի եւ մարգարեների հրամանով պահանջել մահապատիժ եւ հասնել մահապատժին օրինական ճանապարհով եւ ոչ թե եղբայրասպանության գնալով, թերևս։ Բայց եղբայրասպանություն էր կատարված։ Վրեժը լուծված էր, հա, բայց եղբայրասպանություն էր կատարված։ Եվ բնականաբար, եթե նորից պատմությանը նայենք, եթե որ նայենք, թե պատմության մեջ թագավորի տղաներ, չէ, Տիգրան մեծի տղան դուրս եկավ Տիգրան մեծի դեմ եւ ցանկանում էր սպանել իր հորը, որպեսզի ինքը թագավոր դառնա, սա նորմալ, չասենք նորմալ, բնական երևույթ էր թագավորական ընտանիքների մեջ։ Ուրեմն եղբայրասպան Աբիսողոմը, որ չպիտի զղջար իր գործած մեղքի համար, բնականաբար էլ ավելի առաջ պիտի գնար, այսինքն ինչ, որ իր հայրը թագավոր լինելով վրեժխնդիր չեղավ, օրենքը չպահեց, սա էլ Դավթի մինուսն էր, այսպես ասած, որ օրենքը չպահեց, ուրեմն իր հայրն էլ իր աշկից ընկավ եւ որոշեց թագավորությունը Դավթի ձեռքից վերցնել։ Ինչ էր անում։ Քաղաքի պարիսպների մոտ, դռների մոտ, դարպասների մոտ կանգնում էր եւ ովքեր որ գալիս էին Դավթի մոտ իրենց դատը տեսնելու, ասում էր, որ արքան շատ զբաղված է, ձեր դատը չի կարող տեսնել, այ եթե ես արքա լինեի, ձեր դատը կտեսնեի։ Եվ այսպես 4 տարի։ 4 տարվա մեջ բնական է, որ ամբողջ ժողովուրդը արդեն Աբիսողոմին ցանկանար, որ թագավոր լինել, որովհետև Դավիթ իրենց դատը չէր տեսնում, Աբիսողոմն էր իրենց խոստումներ տալի, որ դատը կտեսնի։ Հեղափոխության նման բան էր կատարվում, էլի, խոստումներով։ Ինչևէ, եւ 4 տարի հետո Աբիսողոմը գնալով իրեն թագավոր է հռչակում եւ դուրս է գալիս իր հոր դեմ, ցանկանում է սպանել Դավթին, այնպես որ Դավիթը թողնելով մայրաքաղաքը նորից փախստական է դառնում։ Նորից փախստական է դառնում եւ ստիպված է լինում նույնիսկ իր օրվա հացը ինքը հայթայթել։ Եվ Աբիսողոմի զորքը ժողովմարդիկ ման էին գալի, փնտրում էին Դավթին, որպեսզի Դավթին սպանեին։ Եվ բնականաբար Դավիթների հետնորդները պիտի ունի եւ ինչ-որ միտեղ պիտի ճակատամարտ տային։ Եվ ճակատամարտի ժամանակ, մինչև ճակատամարտը Դավիթն ասում է. հանկարծ Աբիսողոմին չսպանեք։ Օրենքը վրեժխնդրությունը պահանջում էր, որ Դավիթը Աբիսողոմի մահը ուզի։ Անկախ ամեն ինչից, հայրասպան էր, սպանել էր, թե չէր սպանել, ցանկությունը, պոտենցիալ
ցանկությունը կար եւ հնարավորության դեպքում պիտի սպաներ։ Դավիթն ասում է. հանկարծ Աբիսողոմին չսպանեք մարտի ժամանակ։ Եվ երբ որ Աբիսողոմի ժողովուրդը զորքը պարտվում է, Աբիսողոմը անտառով փախնելիս երկար գեղեցիկ մազեր ուներ, ասում են, մազերը խառնվում են կաղնու ճյուղերի մեջ եւ ինքը երկրի եւ երկնքի մեջ կախված է մնում մազերից։ Եվ զինվորներից մեկը, զորավարներից մեկը ցանկանում է սպանել, հիշեցնում են թագավորի հրամանը, բայց այնուամենայնիվ սպանում են։ Ուրեմն այստեղ էլ հետաքրքիր է Դավիթի վերաբերմունքը, վրեժխնդրություն, չէ՞։ Դավիթը պետք է վրեժխնդիր լիներ։ Դավիթը լավ գիտեր այն ժամանակվա մարդիկ մանավանդ, որոնք որ Աստծուն ավելի կենդանի էին պատկերացնում, ավելի իրական էին պատկերացնում, շատ լավ գիտեին, որ Աստված պետք է վրեժխնդիր լինի Աբիսողոմից, որը որ այդքան բաներ էր արել, եղբորն էր սպանել, հայրասպանության էր ձեռնարկել, բայց Դավիթը վրեժխնդիր չի լինում։ Վրեժխնդրություն չի ցանկանում։ Ինչու՞։ Որովհետև պարզ բան, Դավիթը նախ զավակ էր կորցրել, փոքր դեռ չծնված, մի զավակ էր կորցրել եւ երկրորդ Ամոնին էր կորցրել, նա զավակ կորցնելու կորուստին ծանոթ էր։ Ուրիայի կնոջ ծնված զավակը մահացավ, շնության պտուղը մահացավ, զավակն էր իրեն, այդ ցավին ծանոթ էր։ Ուրեմն ինքը եթե վրեժխնդրություն պահանջեր, իր զավակի մահը պիտի պահանջեր։ Եվ սրա համար իր պարագային, Դավիթի պարագային, լավ էր ինքը մահանար, քան իր զավակը, բնականաբար ամեն ծնողի համար էլ այդպես է։ Մանավանդ Դավթին, որը որ մի կողմից նուրբ սիրտ ուներ սաղմոսները գրելու համար, Աստծուն երկրպագելու համար, մյուս կողմից էլ անողոր մարդ էր թշնամիներին կոտորելու համար։ Ինչևէ, բայց Դավիթը վրեժխնդրություն չի պահանջում եւ Աբիսողոմի ուրեմն մահվան պարագային այնպիսի սուք է մտնում, որ իր զորքը իր դեմ պիտի ապստամբեին, որովհետեւ ասում են մենք հաղթանակ տարանք, բայց դու սուք ես մտե կարծես թե մենք պարտություն ենք կրել։ Ինչևէ, այս երկու իրականությունները իրար դեմ բերելով մի կողմ թողնենք վրեժխնդրությունն Աստծուն է, որ վրեժխնդիրություն է ձգտում, Աստծո իրավունքն է վերցնում եւ այլն եւ այլն։ Այս ամեն իրար մոտ բերելով տեսնում ենք վրեժխնդրության իրական դեմքը, իրական պատճառները, թե մարդը ինչու վրեժխնդրությունից պետք է մի քիչ իրեն հեռու պահի։ Նախ Աստծո երկյուղը, որը որ Դավիթն ուներ, եւ վրեժխնդրությամբ չվարվեց Սավուղի հետ, հավատը, վստահությունը առ Աստված, որ Աստված պիտի գործի, եւ երկրորդ ամենակարևորը հավատը, վստահությունը առ Աստված, որ Աստված պիտի գործի, եւ ցավը, որ Աստված կգործի եւ ում հանդեպ որ պիտի գործի, իր զավակն է։ Չէ՞, ցավ է, սա իր զավակն է։ Իսկ եթե մենք ասենք, որ այն Աստծուց, որից որ մենք վրեժխնդրություն ենք պահանջում, բոլորն իրեն զավակներն, իր զավակներն են։ Այսինքն, ինչպես որ լավ սովորող երեխան իր վարք ու բարքով, առաքինի վարքով, լավ երեխան, որը որ իր ծնողին չի բարկացնում, գա ծնողի մոտ եւ ասի այն փոքր եղբայրս կոշիկներից վրա կանգնել, ուզում եմ որ իրեն ծեծես։ Մայրը չի ասի կամ հայրը չի ասի, այդ ցավը տանեմ այդ կոշիկների վրա կանգնելու համար խոմ մարդ չեն ծեծում, կամ անկյուն կանգնացնում, կամ ճաշից զրկում։ Դու ես իմ երեխեն, էն էլ է իմ երեխեն։ Եթե դու այդքան իմաստուն ես, որ իր կոշիկների վրա չես կանգնում, ուրեմն չէ պետք է մեծահոգել գտնվել։ Եվ ուրեմն մենք, երբ որ Աստծուն դիմում ենք այս պարագաներին, իմանանք, որ մենք Աստծուն դիմենք, թե չդիմենք, Աստված գործում է։ Աստված գործում է չցանկանալով որևէ մեկի մահը։ Որևէ մեկի։ Աստված գործում է չցանկանալով որևէ մեկի տառապանքը,
նեղությունը, վիշտը, թշվառությունը, ոչ մի այսպիսի բան Աստված չի ցանկանում։ Չի ցանկանում Աստված։ Աստված յուրաքանչյուրի համար դրախտ է ցանկանում այս կյանքում էլ եւ այն կյանքում էլ։ Ուղղակի մեր խնդիրը, խնդիրը նա է, որ մենք սովոր չենք առանց վշտի, առանց նեղության առ Աստված գնալու։ Երբ որ մենք պարապ ենք մնում, վիշտ չկա, նեղություն չկա, որի մասին մտածենք, գործ չկա, որ անենք, ամառը արձակուրդենք, ընկերներին զանգում ենք, սաղ պարապ են, կարծես թե ամեն ինչ հանգիստ է, եւ մենք էլ պարապ ենք, չգիտենք ինչ անենք։ Դժվար թե այս պարագային մեր միտքը հանգիստ գտնի եւ այդ պարապ ժամանակաշրջանը Աստծով լցնի։ Մեր միտքը Աստծով է լցնում նեղ ժամանակաշրջանները, նեղության մեջ եղած ժամանակաշրջանները։ Էլ չեմ ասում, որ մարդը երբեք էլ քեֆի ժամանակ դժվար թե Աստծուն հիշի, մտաբերի։ Մի հատ փառք կտա, բայց որպեսի Աստծո հետ երկխոսության մեջ մտնի մարդուն նեղություն ապետ դա ցուցակվե կյանքը։ Միջև որ ինքը այնքան կփորձվի երկխոսության մեջ, միջև որ այդ նեղությունն էլ պետք չլինի։ Կամ ինքը ցանկանա նեղությունը, որ Աստծո հետ իր զրույցն ավելի կենթան։ Ինչևէ, ուր եկանք։ Ամեն դեպքում, ուրեմն Դավիթի այս օրինակը տեսնելով, մենք էլ իրենից օրինակ վերցնենք։ Մենք էլ ցավանք բոլոր այն մարդկանց մասին, այն մարդկանց համար, ովքեր որ մեր հանդեպ կամ մեր հանդեպ էլ չէ, մարդկանց հանդեպ, հարևանի հանդեպ, ընկերոջ հանդեպ եւ այլնի հանդեպ սխալ են գործել։ Ումից որ մենք կարող ենք իրավացիորեն վրեժխնդրություն պահանջել։ Իրավացիորեն ում հանդեպ որ մենք իրենց գործած սխալի պատճառով մի քիչ ավելի լավ դրության մեջ ենք գտնվել, ռազմավարական կերպով լավ դիրքի մեջ ենք։ Նրանց համար ցավանք, որովհետև մեր Աստծո սիրտն էլ է նրանց համար ցավում։ Նրանց վերաբերվենք այնպես, ինչպես որ Դավիթը վերաբերվում էր Աբիսողոմին։ Այսինքն համարենք, որ նրանք էլ մեր մի մասնիկն են, որովհետև ինչպես որ Աստված ասավ, դուք նույն մարմնի տարբեր անդամներն եք։ Եվ տարբերություն չկա աչքի մեջ եւ ականջի մեջ։ Ամեն մեկը իր գործն է կատարում եւ աչքը չի կարող ասի, քանի որ ականջը աչք չէ, ուրեմն պետք չէ։ Գլուխը չի կարող ասի, ձեռը քանի որ գլուխ չէ, ուրեմն պետք չէ այդ մարմնի։ Տարբեր մարմնի անդամներ իրենց դերն են կատարում եւ բոլորն էլ կարեւոր են։ Նույն կերպ մարդկանց մենք այսպես պիտի նայենք։ Այստեղ հարց կառաջանա։ Բաչարան Սարգսակյան, ինչ անենք, որ մարդիկ սխալ են գործել։ Ինչպես որ մեր Տերն է մեզ ասում, աղոթենք նրանց համար։ Ինչպես որ եկեղեցու բանիմաց վարդապետներն են ասում, նրանց սիրով հանդիմանենք, մեր վարքի մեջ խիստ լինենք, լուրջ լինենք, որպեսզի մարդիկ ոչ թե նրա համար, որ ինչ չվիրավորեն երկրորդ անգամ, այլ որպեսզի այդ մարդը երկրորդ անգամ նույն մեղքի մեջ չընկնի։ Արդեն եթե մենք այդ մարդու տեսակետից սկսենք մտածել, ապա թերևս այդ մարդուն ինչ-որ մի լավ բան կարող ենք անել։ Իսկ եթե մեր տեսակետից մտածենք, կարող գլուխը ջարդենք, այդ մարդը մեռնի, այլ երկրորդ անգամ մեղքի մեջ չընկնի։ Տենց էլ կարող ենք մեղքի մեջ չընկնի։ Բայց երբ որ նրա տեսակետից մտածենք, այնպես անենք, որ նա դարձի գա, փոխվի, տեսնի մեր խստությամբ թեկուս, մեր տարածություն պահելով թեկուս, մեր լրջությամբ, մեր կոշտ արտահայտությամբ թեկուս այդ մարդուն հիշեցնելով իր սխալ վիճակը, բայց նախ եւ առաջ աղոթելով այդ մարդու համար, ինչպես մեր Տերն է ասում, աղոթեք ձեր թշնամիների համար։ Սրանով է քրիստոնյան տարբերվում ուրեմն։ Առ այսքանը վրեժխնդրության մասին, որպեսզի մեր աչքի առջև օրինակը լինի Դավիթի, բոլորը մեր համար Աբիսողոմներ լինեն, մենք էլ Դավիթ նայենք։ Եթե մի քիչ առաջ գնանք,
ապա վստահություն ունենանք առ Աստված, սիրենք Աստծուն։ Այս աշխարհի վրա չկա որևէ մեկը, չկա, որ Աստծուց առավել մեզ սիրի։ Աստված ներկա է, սա պետք է մենք իմանանք, եւ թեկուզ ավելի ճիշտ կլինի նախ Աստծո ներկայության մասին խոսել, հետո վրեժխնդրության մասին խոսել, որովհետեւ ինչքան էլ մեր կյանքում մենք վստահ լինենք, որ Աստված ներկա է, մեր կյանքում շատ առիթներ են լինում, որ մենք գայթակղվում ենք հարցնելով ուր է Աստված, ուր եմ ես։ Մենք պետք է ամեն օր մեզ ասենք, որ Աստված կա, Աստված ներկա է։ Ինչպես որ հույն փիլիսոփաներից մեկը իր աշակերտներին ասում է. նայում ես այս Հռոմին, նայում ես Աթենքին ինչքան գեղեցիկ շինություններ են, ով է սա շինել, մարդկային ուղեղը, Պալամեատ աստղալից երկնքին նայ, ուրեմն մի ուղեղ էլ կա, որ այդ երկինքն է, չէ՞, ստեղծել իր ամբողջ օրենքներով, ըստ որի մենք օրացույցներ ենք կազմում եւ ժամացույցներ։ Ուրեմն Աստված կա։ Եթե Աստված սիրող հայր չլիներ, ստեղծելու մի կողմ քաշվեր, չարն էլ կա։ Ուրեմն չարը ամեն ինչ կավիր էր եւ ամեն ինչ քաոսի մեջ կլիներ։ Եթե ամեն ինչ քաոսի մեջ չէ, ուրեմն Աստված խնամում է։ Աստված չի կարող թերի խնամի, որովհետեւ Աստված կատարյալ է։ Եվ ամենակատարյալ խնամությունը դա սերն է, ուրեմն Աստված կատարելապես սիրում է մեզ։ Եվ եթե Աստված որոշել է մեզ դառը դեղով բուժել, մենք այդ դառը դեղը չենք խմել։ Աստված որոշել է մեր վիրակապը, մեր վերքը երկաթի գործիքներով մի քիչ ավելի ցավոտ մաքրի, եւ մենք դրան էլ համաձայն չենք եղել։ Եվ վերջը Աստված որոշել է, որպեսզի փթող անդամը կտրի, որպեսզի ամբողջ մարմինը չվարակվի։ Ուրեմն միայն պիտի Աստծուն ասենք փառք քեզ Աստված, որ ինչքան էլ ես 4 գլուխ էի, քո տված դեղատոմսը չվերցրեցի, ապտեկա չգնացի, դեղը չառա, վերքս ասում է իրարի վիրակապեմ չէի գալիս, այս ամեն ինչից հետո դու երես չդարձրեցիր եւ ասեցիր դե լավ արի ձեռդ կտրենք, թե չէ կմեռնես։ Եվ ստիպեցիր տարար եւ ձեռս կտրեցիր։ Ուրեմն ժողովուրդ ջան, սիրենք Աստծուն, վստահենք։ Եվ Աստված Եվ այս դեպքում մենք էլ վրեժխնդրության կարիք չենք ունենա, որովհետև Աստծուն կվստահենք։ Եթե Աստված տեսնի մենք իրեն վստահում ենք, կների այն մեր ունեցած 10,000-ը, ինչ որ մեկին 100-ը մեր ներելու դիմաց։ Մենք կներենք մեկին 100-ը, ինքը մեր 10,000-ը կների։